տեղեկություն չունենք, մենակ գիտենք, որ թեմի բոլոր հոգևորականներին տարել են քննչական կոմիտե, առաջնորդարանում խուզարկություն է իրականացվում, Աշտարակի Սուրբ Մարիամի եկեղեցին փակ է առավոտվանից։ Էս գնահատականը մի մեկ գնահատական կարամ տամ։ Քրիստոս ասում է, տունը աղոթքի տուն պետք է կոչվի, ու մենք Աշտարակի ժողովուրդը ու քրիստոնյաներս մեր օրը սկսում ենք եկեղեցում աղոթք անելով, հա, ու այսօր առավոտյան փակ ա եղել այս դռները։ Գնահատականս մեկն ա, որ մեր բռնապետը հերթական անգամ հեգնում ա Հայաստանում ապրող քրիստոնյաներին ու բոլոր հայ առաքելական եկեղեցու հոգևորականներին։ Ոչ մի հոգևորական հեռախոսին չի պատասխանում, անհասանելի են բոլորը։ Եվ սրան զուգահեռ բոլոր քահանաները այսօր ծես ունեն, հա, հուղարկավորության ծեսեր ունեն և բոլոր այդ հանգուցյալների, հա, սենց բարեկամները չգիտեն ինչ պետք է արվի, որովհետև հոգևորական չկա թեմում։